kavga da yapıp Ayşe'nin canlı Բայց եթե տնտեսապես ակտիվ բնակչությունը կրճատվում է նման դեպքերում, դա ո՞նց է անդրադառնում մեր տնտեսության վրա։ Ես ասեցի, որ տնտեսապես ակտիվ բնակչությունը 2016 թվականների ընթացքում Հայաստանում 2000-ը վստահվեցին կրճատվել, այսինքն մարդի գնացել են երկրից կամ Բիզնեսմենները 200 մենք բացած հայտարարենք որ նոր աշխատանքներ վերաստացվում եւ եթե մենք ուզում ենք խոսանք տնտեսական զարգացման ուղղությունների վերաբերյալ մենք պետք է վերցնենք այն մակրոէկոնոմիկական ցուցիչները որոնք որ վերաբերվում են երկրի տնտեսական զարգացմանը դա առաջին հերթին համախառը ներքին արդյունքի աճն է դա արտահանման Մենք Երևանում այստեղ քննարկումներ ունեցել ենք Մոսկվայի հետ։